Դարի պայմանագրիստորա գրումը պատմական իրադարձություն և կարևոր ձեռքբերում է Ադրբեջանի համար։ Վաշինգտոնում անցկացվել է դարի պայմանագրի 25-ամյակի նվիրված ֆորում։ 1994 թվականի սեպտեմբերի 20-ին ստորագրված դարի պայմանագիրը աշխարհին հասանելի դարձրեց Կասպի նավթային պաշարները։ Դրա կարևորությունը կայանում է նրանում, որ այն մատնանշեց Կասպյան տարածաշրջանից էներգետիկ ռեսուրսների տեղափոխման կարևորությունը։ Այս պայմանագիրը նշանավորում էր Ադրբեջանի վերածնունդը որպես համաշխարհային էներգետիկ համակարգի մասնակից, ինչպես նաև Կասպյան տարածաշրջանում միջազգային նավթային ընկերությունների ակտիվ գործունեությունը։ Դարի պայմանագրի ստորագրումը անհամեմատ ամրապնդեց համաշխարհային էներգետիկ անվտանգությունը, նպաստելով մի շարք միջազգային նավթային և գազատարների կառուցմանը։ Այս պայմանագրի նշանակությունը կայանում է նրանում, որ այն հիմնովին փոխեց մեր երկիրը, ողջ տարածաշրջանը և ածխաջրածիններ մատակարելու բոլոր հնարավոր եղանակները, դիվերսիֆիկացնելով դրանց մատակարարումները Կասպյան տարածաշրջանից։ Դրան հաջորդեց Հարավ-Կովկասյան խողովակաշարի, Անդր-Անատոլիական խողովակաշարի, Ադրիատիկ խողովակաշարի շինարությունը։ Այս ամենը հնարավոր դարձավ նրա շնորհիվ, որ 1994 թվականին Ադրբեջանի առաջնորդը որդեգրեց այս նոր տնտեսական քաղաքականությունը։ Այժմ մենք քաղում ենք դրա բարերար պտուղները և ուրախ ենք, որ ամերիկյան ինստիտուտները նման նշանակություն են տալիս դրան և ընդգծում են Ադրբեջանի նավթային արդյունաբերության զարգացման կարևորությունը։